Արարատ, լեգենդար համը, նոր լույսի ներքո։ Լեգենդար համադրությունը, նոր իմաստավորմամբ։ Լեգենդար կոնյակը, նոր ընթերցմամբ։ Արարատ, լեգենդար համի արդի մարմնավորումը։ Բարևձեզ, եթերում 24-ի հարցազրույցն է, տաղավարում զրուցելու եմ, պատիվ ունեմ Դաշինքի հնդրացուցակի 6-րդ համար, ազգային ժողովի անկախ պատգամավոր Թագուհի Թովմասյանի հետ։ Բարևձեզ։ Բարևձեզ։ Տիկին Թովմասյան, վերադարձել եք Վարդենիսից եւ միանգամից հայտնվեցիք սկանդալի կենտրոնում, եթե կարելի է դա սկանդալ համարել, իհարկե խոսքը վերաբերում է ԱԺ փոխոստնակի ձեզ ուղված որակավորմանը, եթե կուզեք ինքներդ դուք դա կասեք։ Նազարյանը կարծում է, որ հարկ չկա ձեզ ինձ ներողություն խնդրելու դրա համար, ավելին դուք եք պարտավոր բոլորից ներողություն խնդրելու։ Պատրաստ եք։ Շնորհակալ եմ նախ։ Ես ուզում եմ արձագանքել իրավիճակին այնպես, ինչպես կա։ Ես չեմ ուզում որևէ բանի հետևում թաքնվել կամ ինչ-որ բաներ ասել, որոնք որ իրականությանը չեն համապատասխանում, կամ գուցե այդ իրականությունը փորձեմ ներկայացնել այլ լույսի ներքո։ Ինչ տեղի ունեցավ։ Բոլոր իմ գործընկերները ներկայացրեցին հանրության այն ցասումը, զայրույթը, որոնք նկատել էին, տեսել էին այդ տեսանյութը, նկարները, թե ինչպես են մեր հերոս տղաները տոպրակներով լցված դիահերձանի հատակին։ Այս տեսարանը այնքան զարհուրելի եւ այնքան սահմռկեցուցիչ էր, որովհետեւ սա մեր ազգային արժանապատվության նկարագիրն էր հատակին։ Եվ մենք արձանագրեցինք բնականաբար այդ իրողությունը, ու ինձ համար անհասկանալի էր, որ հատկապես իմ ելույթից Տիկինը վրթովվեց կամ, չգիտեմ, նրան դուր չեկավ, եւ առնվազն նա որպես քաղաքական ուժի իշխող ներկայացուցիչ, նա պիտի ամբյոնից ներողություն խնդրեր այդ տոպրակների գետինը լցվելու եւ որթերի բաժին դառնալու համար։ Նա պիտի ներողություն խնդրեր, որ մեր հերոսները իրենց կյանքը զոհել են հանուն հայրենիքի, մենք մազապուրծ ենք արել, բերել ենք նրանց դիերը, եւ այստեղ պիտի իդենտիֆիկացիա ապահովենք, որ տանք իրենց ծնողներին, որ իրեն չգիտեն նույնիսկ որտեղ ծխան իրենց երեխաների սուքը։ Նա որոշեց այլ ճանապարհով գնալ եւ փորձեց ինձ վիրավորել։ Ես դեռ սպասում եմ այդ ներողությանը եւ ես հույս ունեմ, որ իսկապես իրատես կլինի եւ քաղաքական այդ ուժը, եւ նաեւ հենց խորհրդանի նախագահողը, որովհետև տվյալ պահին նա էր նախագահում, նա խախտել է խորհրդանի էթիկան։ Նա որակում է տվել, թեկուս ցածրաձայն, թեկուս ատամների արանքից, թեկուս շշուկով, բայց դա լսելի է, իսկ եթե լսելի է, նա պարտավոր է իր վերաբերմունքը առնվազն վերանայել։ Նա ասել է, որ չի պատրաստվում ներողություն խնդրել։ Ես կարծում եմ, որ կհասնենք դրան, մենք կհասնենք դրան, որովհետև չի կարող պետական պաշտոնյան ուղակի վիրավորել որևէ մեկին, եւ դա այդպես անցնի գնա, չի լինելու։ Լենա Նազանը ամեն օր կզգա, որ ինքը շատ մեծ փորձանք վերեց իր գլխին, այն իմաստով, որ ինքը ամենուր լինելու է հանրության ուշադրության կենտրոնում, ամենուր։ Ես դա իրեն կխոստանում եմ եւ ասացի, որ չեմ նախանձում իրեն։ Իսկ ինչ վերաբերում է իմ ներողությանը, ես ներողություն ունեմ խնդրել միայն մի բանի համար, որ հավատացել եմ Նիկոլ Փաշինյանին, եւ այո, եղել եմ իմ քայլում։ Ես ներողություն եմ խնդրում բոլոր ինձ ճանաչողներից, բոլոր այն մարդկանցից, ովքեր որ ինձ հավատացել եւ ձայն են տվել իմ քայլի Դաշինքին, եւ այո, ես ներողություն եմ խնդրում, որ եղել եմ այնտեղ, որ հավատացել եմ, թե ինչպես է Ալիևի քաղաքական ծրագրերը իրականացնում այսօր գործող իշխանությունը։ Այսօր Հայաստանի իշխանությունը բացառապես արտահայտում է Ադրբեջանի շահը, բացառապես։ Նրանց եւ մեր պաշտոնյաների խոսակցությունները սինխրոն նույնն են։ Նույն Լենա Նազանի միակողմանի խաղաղասիրությունը, թրքասիրությունը, դուք բազմաթիվ անգամ առիթներ ունեցել եք լսելու, տեսնելու, հետևելու, խաղաղասիրություն եք քարոզում։ Ես քանի անգամ ասել եմ, եկեք ձեզ տանեմ Վարդենիս։ Եկեք մի անգամ գնանք սահմանին, կանգնեք այդ տկլոր ոտաբոբիկ մեր երիտասարդների հետ, կանգնեք մի գիշեր անցկացրեք իրենց հետ։ Մի գիշեր։ Տեսեք ինչ պայմաններում են քնում, ինչ պայմաններում են արտանանում, ինչ պայմաններում են ապրում առաջնագծում, եւ զինվորականները, եւ քաղաքացիական անձիկ։ Նոր դրանից հետո եկեք նստեք այստեղ, սենց բարձր ամբյոնից ինչ-որ բաներ փորձեք խոսել։ Դուք ուղղակի բարոյական ժողով կարող եք դիմել կամ առիթ կա դրա համար։ Բնականաբար առիթ կա, բայց ես իրավասություն չունեմ, խմբակցությունները պիտի դա կա նախաձեռնային, ես ուսամ, որ խորհրդանում կա գոնը մեկ ընդդիմադիր խմբակցություն, թեպետ երկուսն են, բայց ես ուսամ, որ կգտնվի գոնը մեկը, որ նման ինչ-որ քայլ կնախաձեռնի, այլապես ստացվում է, որ թեկուզ լուծարված մեր խորհրդանում մենք կորցրել ենք ընդդիմությանը։ Փնտրում եմ ես հիմա լապտերներով, փնտրում եմ ընդդիմություն խորհրդանում։ Լավ, անցնելով այլ հարցի, դուք Վարդենիսում էիք, ինչպես ի սկզբանե նշեցի, ինչ վիճակի այնտեղ։
Իդեպ շոշուկներ կային մի քանի տեղերից, որ ադրբեջանցիները կարծես նորից են առաջ խաղացում կամ պլանավորում կամ արդեն կատարել են։ Դուք որևէ բան տեղյակ եք։ Գիտեք, առաջ խաղացման մասին որևէ տեղեկություն չունեմ, չեմ արձանագրել այդպիսի բան, բայց այն, որ անընդհատ միջադեպեր են լինում, ես նույնիսկ այսօր ամբիոնից ասացի, բահերի փոչերով միմյանց հետ կռվում են։ Զենքը ուսնելին, բայց բահի փոչով են կռվում, քարերով են կռվում, փողոցային կռիվ են անում միմյանց հետ։ Դուք տեսել եք, լսել եք, փորձում են վերադիրքավորվել, այսինքն նրանք փորձում են իրենց դիրքերում ամրանալ, մենոնք ուզում են գնալ իրենց դիրքերում ամրանալ, որտեղից նահանջել են, եւ անընդհատ այդ կոնֆլիկտը լինում է, կամ նրանք փորձում են առաջ խաղացում ապահովել, մենոնք կանխում են, անընդհատ այդ իրավիճակն է։ Եվ մենք կարելի ասել, որ զինուժ որպես այդպիսին մենք չունենք, մենք ունենք ուղակի վահան մարդկանց, որ ովքեր որ կանգնած են, ինչ որ գործառույթներ են իրականացնում, կամ կստացվի, կամ չի ստացվի։ Դուք գիտեք, որ նաև գերիներ մենք ունենք։ 6-ից բացի։ 6-ից, չէ, 6-ի մասին է խոսքը, որի համար 1 ժամ ժամանակ էր տվել պաշտպանության նախարարությունը, որ եթե չվերադարձնեն, բազմակետեր։ Բազմակետերից հետո հայտարարեցին, որ Ռուսաստանի իդաշնության իրենց գործընկերները Ստեփանակերտից կապվել են եւ ասել են բանակցություն էր գնում, չգիտեմ, խորհրդակցություն, բայց այդ իրողությունից անցել է արդեն 1 շաբաթ եւ մենք որևէ նորություն չունենք, ոչ 6 գերիներից, ոչ էլ արդեն նախկինում այն գերիներ, որ ունեինք, որոնց հիմա դատապարտում են Ադրբեջանում։ Այսինքն մեր իշխանությունը չի կարողանում Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, հպարտ քաղաքացուն տեր կանգնել։ Եվ սա ամենակարևորն է, որ մենք պիտի արձանագրենք, որ այս իշխանությունը անկարող է կառավարել, անկարող է ղեկավարել։ Եվ այո, պետք է ներողություն խնդրենք, որ մենք այս իշխանությունը ազգովի բերեցինք, կարխակարքեցինք մեր գլխին որպես իշխանություն, որ այս ազգակործան, այս արհավիրքի մեջ մեզ ազգովի թաղեցին, ու նույնիսկ հիմա չենք հասկանում, ինչ քայլերով պիտի դրանք փորձենք վերականգնել մեր դիրքերը։ Փաշինյանի առաջարկը, որ զորքերի հետ քաշվեն, միջազգային դիտորդներ տեղակայվեն, իրավիճակը կլուծի։ Գիտեք, նախ դրա համար ես արձագանքեցի վարչապետի խոսքին, վարչապետի պաշտոնակատարի, որտեղից հետ քաշվենք։ Սա շատ կարևոր հարց է, որի պատասխանը պիտի ունենանք։ Եթե մենք այսօրվա դիրքերից ենք հետ քաշվում, նշանակում է մենք արդեն գալիս ենք գյուղի մեջ։ Եթե մենք նախկին դիրքից ենք հետ քաշվում այսօրվա դիրքեր, հասկանանք, որ սա է վերջնակետը եւ էլ չեն գալու։ Ես շատ մտահոգիչ մի բան ասեմ ձեզ, անթաց ստացվում է, որ ձեր եթերում ես մի ինչ-որ տենց բացահայտում եմ անում ամեն անգամ, իհարկե սա վատ իմաստով է, բայց այն ու ամեն այնիվ ադրբեջանցիները հիմա, որ մոտեցել են Վարդենիսի գյուղերին, այդ հատվածներում ավտոճանապարհ են կառուցում։ Որ հատվածներն են դրանք, որ գյուղերի մասին է խոսքը։ Կութի մոտ, Շորժայի մոտ։ Ճանապարհներ են կառուցում, ինչի համար, ուր են գալու։ Այս հարցը պիտի մտահոգի։ Հասկանում եք, մենք տեսնում ենք, որ ճանապարհ են կառուցում մարդիկ։ Մեծ տեխնիկաներով ճանապարհ են գցում դեպի Վարդենիս։ Ինչի համար ունենք պատասխան։ Չունենք պատասխան, եւ այդ պատասխանը պիտի տա կառավարությունը, ոչ թե հողորտա։ Եւ պիտի տա, որ հասկանանք, ինչ պայմանավորվածություն է ձեռք բերել։ Դուք որևէ պատկան մարմնի դիմել եք այդ մտահոգությամբ։ Ես պատկան մարմիններին, պատկան մարմինների հետ հանդիպման առաջարկ եմ արել, սպասում եմ իրենց արձագանքին, որ օր նշանակեն, որովհետեւ ամեն ինչ չի, որ պիտի այս ֆորմատով հարց ու պատասխան անեմ կամ գրավոր, որոշ բաներ կա, պիտի գնամ, դեմարդեմ խոսեմ, լուսանկարներ ցույց տամ, իրավիճակը ներկայացնեմ, որովհետև այստեղ բոլորը նստած են Երևանում։ Իմ մոտ այնպիսի տպավորություն է, որ մենք ապրում ենք Երևանյան իրականություն, որը այլ երկիր է, ոչ թե քաղաք, այլ երկիր։ Եվ ունենք սահմանային իրավիճակ, որտեղ բացարձակ այլ երկիր է։ Այնտեղ մարդիկ ապրում են ուրիշ կենցաղով, ուրիշ լեզվամտածողություն ունեն։ Իրենց արտահակ ամեն ինչով իրենք տարբեր են մեզանից։ Այսօրվա իրականությունը բացառապես տարբեր է սահմանային բնակավայրերում ապրող իրականությունից։ Եվ մենք այս երկու իրականությունները փոխանակ պրոյեկտ ենք։ Մենք չգիտեմ ինչով ենք զբաղված։ Վարչապետը գնացել էր Կութ համայնք, այսպես շատ շուկով եկել եմ, տեսնեմ ոնց է։ Դուք գիտեք ինչ հարց է տվել վարչապետ։ Ասել է եկել եմ ասեք ինչ անենք, որ լավ լինի։ Այսինքն դու վարչապետ ես, գնացել ես սահմանամերձ գյուղ, որտեղ թուրքը եկել նստել է մեր սարի գլխին, դու ասում ես ինչ անենք։ Եթե դու չգիտես ինչ անենք, ինչ ես եկել։ Եվ այդ շոուները, որ կազմակերպում են ուղիղ եթերում ցույց են տալիս, որ ամեն ինչ շատ լավ է, երբ որ ուղիղ եթերը անջատվում է, դու պետք է տեսնեք այդ ժամանակ ինչ է կատարվում։ Ինչ է կատարվում։ Հարցախեղտ են արել վարչապետին, որ եթե դու իրավիճակ, այո, որ եթե դու իրավիճակին չեք տիրապետում, դու եկել եք ստեղ ինչ քարոզարշավ եք անում։ Դուրս եկեք մեր գյուղից ուղակի, որովհետև դուք չեք պատասխանում մեր մի տարական հարցին։ Ինչ է լինելու մեր ապագան։ Ասում եմ, եղբայր, բարդ հարց եք տալիս, չգիտեմ։ Ասում եմ, ինչ է լինելու մեր գերիների հարցը, ասում եմ, ուղիղ եթերից դուրս կասեմ, հետո ասում եմ, չգիտեմ։
պիտի բանակցենք։ Այսինքն, բա որ դու ոչ մի բան չգիտես, դու ի՞նչ ես ուզում մեզանից։ Դու գաս ընտրվես, որ շարունակես չիմանալ ինչպես կառավարել, շարունակես բոլոր կարևորագույն մեր երկրի համար, մեր ապագային առնչվող բոլոր կարևորագույն հարցերին ասես չգիտեմ։ Շատ տարօրինակ իրավիճակ է։ Հիմա առաջարկը, որը արեց վարչապետը, չպետք է իրականանա, իսկ եթե իրականանա։ Գիտեք, շատ կարևոր է սահմանները, եթե մենք գնում ենք մեր այն սահմաններին, որտեղ որ գոնե դիրքավորված էինք, եւ նրանք են հայելային հետ գնում, ոչ թե մենք, ինչ որտեղ կարելի է մտածել, բայց այստեղ նաեւ մտահոգի չէ, թե ինչ մոնիտորինգի ուժեր են ներկայանալու։ Այսինքն, եթե գալու է ՀՀԿ Մինսկի խմբի անդամ երկրների, իսկ մենք գիտենք, որ Ամերիկան ՆԱՏՕ-ի հետ ունի պայմանավորվածություն, իսկ տարածաշրջանում ՆԱՏՕ-ի բանակի ամենամոտ հատվածը, որ կարող է ինքը ներկայացվածություն ապահովել, դա Թուրքիան է։ Այսինքն թուրքական զինուժին ենք ուզում բերել մեր սահմաններին։ Հարցեր են, որոնք պիտի պարզաբանվեն։ Դուք կարծում եք, եթե պայմանավորվածություն ձեռք բերվի, թուրքական ծորքերը կլինեն, այլ ոչ թե օրինակ ամերիկյան տարածքում, դուք ֆրանսական տրամաբանություն գոյություն ունի ամեն ինչի մեջ։ Ամերիկայից է հեշտ զինվորներին ներգրավել, թե Թուրքիայից։ Որն է հեշտ տարածաշրջանում։ Դա պայմանավորվելու հարց է, եթե միջազգային դիտորդների պայմանավորվածությունը ձեռք բերվի։ Եվ մենք ինչ երաշխիք ունենք, որ նույնիսկ ամերիկայից եկողը չի լինելու թուրքական զինվոր, որտեվ իրենք անվտանգության այլ գոտում են։ Մենք հապկում ենք իրենք նաև։ Դուք իրավիճակի լուծումը ո՞նց եք պատկերացնում։ Ես իրավիճակի լուծումը ո՞նց եք պատկերացնում այդ զորքերը, ինչպես դուրս բերել Հայաստանի Հանրապետության տարածքից։ Դուք ի՞նչ եք առաջարկում։ Ես կարծում եմ, որ ամեն ինչ պետք է անել քաղաքական պայմանավորվածությունների արդյունքում։ Ո՞ւմ հետ։ Նույն Ռուսաստանի միջնորդությամբ։ Բայց քաղաքական պայմանավորվածությունը պիտի ձեռք բերի մարդ, Հայաստանի ներկայացուցիչ եւ Հայաստանի անունից հանդես եկող մարդ, որը որ ի վիճակի է եւ որ ունի վստահություն գործընկերների մոտ։ Դուք տեսաք, որ քանի անգամ Նիկոլ Փաշինյանի ու Վլադիմիր Պուտինի խոսքերը հրապարակային հակասեցին միմյանց։ Այսինքն նա չունի հեղինակություն արտաքին աշխարհի որևէ լիդերի մոտ։ Եվ այս իրավիճակում ով պիտի մեր հետ ինչ որ բան խոսի։ Մեզ դրա համար վերաբերվում են որպես գլխացավանք այլևս, բայց մեզ պիտի վերաբերվեն որպես գործընկեր։ Իսկ դրա համար պետք է մենք հասնենք նորից այն մակարդակին, որ ինքը եկավ իշխանության եւ ասում էր, որ ինքն իշխանությունն է, մեր մյուսները կոշիկ լիզողներ են, հիմա հասկացանք եւ տեսանք, թե ամենաշատը ով էր կոշիկ լպստում։ Մենք հիմա արդեն տեսանք, փաստացի։ Ին Թոմասյան, ընտրությունները կկայանան ամենայն հավանականությամբ, բայց դրանից հետո ընթացող զարգացումները կամ ստեղծվող զարգացումները ինչ սпасել դրանից։ Ես շատ վատ կանխատեսում ունեմ այն իմաստով, որ ընդունությունները չեն լուծել, այո, չենք լուծելու։ Եթե համամասնությունը չլինի այնպիսին, որ Նիկոլ Փաշինյանը հավաքի քիչ ձայն եւ բացարձակ մեծամասնություն հավաքի ընդդիմադիր ուժերից մեկը, բնականաբար ես ասում եմ պատիվ ունեմ, ուրեմն մենք չենք ունենալու հանգուցալուծում։ Մենք շարունակելու ենք քաոսը եւ այսօրվա քաոսը ավելի խորանալու։ Դրա համար պիտի քաղաքացիները արթնանան։ Ես որ մարդկանց հետ խոսում եմ, ասում ժողովուրդ, սա սովորական ընտրություն չէ։ Ուղղակի որ գնանք իմ սրտով այս ուժն է, մյուս ուժն է, սա չէ։ Մեր Հայաստանի ապագան լինել չլինելու հարցն է։ Որովհետև եթե մենք շարունակում ենք այս իշխանության հետ, ես չեմ տեսնում ապագա մեր երկրում։ Չեմ տեսնում ուղղակի որ մեր երկիրը կարող է լինել անվտանգ, որտեղ ես տեսնում եմ, որ ադրբեջանցին իմ ծննդավայրի փողոցի սահմաններից այն կողմ փողոց է սարքում, ճանապարհ է բացում։ Նշանակում է նա նկարտումներ ունի։ Իսկ նկարտումների դիմաց, եթե մենք չենք կարողանում առնենք, եթե մենք 6 ամիս է անցել, 6 չէ, արդեն շատ է անցել պատերազմից, որ մենք հրադադար ենք հայտարարել, ու մենք պիտի ինչ անենք։ Առաջին հերթին մենք պիտի մեր սահմանների անվտանգության հարցը ապահովենք։ Պիտի խրամատավորվենք, պիտի առաջնագծի հարցը լուծենք, պիտի մենք կարողանանք մեր բանակի մեջքը ուղղել։ Հիմա ոչինչ չենք արել, նոր-նոր հետին թվով փորձում ենք մեր զինուժի ներկայացուցիչներ ինչ որ տեղեր ուղղորդել, ինչ որ բաներ բացատրել։ Ուշացել ենք շատ եւ ամեն օրը մեր դեմ է աշխատում։ Պատիվ ունեմը կկարողանա Ադրբեջանի նկարտումները զսպել, եթե հաղթի ընտրություններում։ Ես ես ընդհանրապես ուզում եմ օրինակով բերել։ Մենք նախորդ նախկին իշխանությունների օրոք, որոնց նաեւ ես եմ շատ քննադատել, բայց հիմա նաեւ իրենց հետ եք քայլում։ Այո, բայց չեմ քայլում, ես իրենց հետ այդ քայլել բառից արդեն չգիտեմ, վատ ասոցիացիաներ են։ Ես իրենց հետ ճանապարհ եմ անցնում, բայց ես ուզում եմ մենք արձանագրենք իրողությունները։ Մենք նախկինում ունեինք սահմանային այսպիսի ճգնաժամ։ Մենք ամեն օր արթնանում էինք լուրերին նայելով, թե ինչ տեղի ունեցավ սահման, այսօր ինչ են արել, այսօր քանի գերի են վերցրել, այսօր քանի մետր են առաջ եկել։ Մենք ունեինք անվտանգություն եւ կայունություն։
Մենք չունենք սահմանային զոհեր։ Սահմանային զոհեր պայմաններում չունենք զոհեր։ Ունենք զոհեր, այո, ունենք, բայց դա չի նշանակում, ես ասացի, չէ, մենք չունենք գերիների, եւ մենք չունենք անընդհատ Ադրբեջանի կողմից առաջ գալու նկարտումներ։ Իս սահմանային իրավիճակ մենք որովհետեւ միշտ եղել ենք ոչ պատերազմ, ոչ խաղաղություն պետություն, որը պարտված էր ու թույլացած։ Հիմա ունենք պետություն, որը պարտված է ու թույլացած, եւ ինչու է պարտված։ Եվ այդ ամենը դրա հետևանքն է։ Եվ ինչու է պարտված։ Հիմա ո՞նց համեմատենք այդ երկու իրավիճակը։ Շատ հանգիստ, շատ հեշտ, որովհետեւ մենք պարտվել ենք մեր անշնորհ եւ ապիկար իշխանությունների գործունեության հետևանքով։ Մենք չենք վարել պատերազմ հաղթելու համար։ Մենք միայն նահանջի հրահանգներ ենք տվել։ Պատերազմի սխալների մասին թող մասնագետները խոսեն, եւ շատերը ձեր եթերում են հենց ասել, թե ինչ սխալներ են արել։ Եվ այդ սխալները, որ գումարում ես իրար, մեր պատերազմը, այսպիսի պարտություն մենք չպիտի գրեինք։ Մենք ունեինք էլի հարցակում նույն ապրիլյանի ժամանակ։ Նույն ես Սերժ Սարգսյանի մասով քանի անգամ իմ հարցազրույցներին ես ասել եմ, ես հեգնել եմ այդ մարդուն, երբ որ ասում էր, որ մենք Լելե Թեփեն հանձնել ենք, ոչինչ, բայց դա հաղթանակ էր։ Ես ասում եմ, ինչպես կարող է տարածքային կորուստ արձանագրած երկրի ղեկավարը ասի, որ հաղթանակ էր։ Իսկ հիմա հասկանում ենք, որ իրոք հաղթանակ էր դա։ Հիմա համարում եք, որ դա հաղթանակ է։ Հիմա համարում եմ, որ հաղթանակ, որտեղ Արցախի 70%-ը մերը չէ ու վտանգված է իմ ծննդավայրը եւ Սյունիքը։ Հիմա եթե պատիվ ունեմա հաղթի եւ իշխանություն ձևավորի, կարող է չեզոք հասնել այդ վտանգները։ Միանշանակ պետք է բանակի մեջ։ Ձեր դուրս կգան Ալիևը կդաթարի, այլևս իր նկարտումների հետևից գնալու։ Ես Ալիևի գործողությունների մասով չեմ կարող կանխատեսում անել, բայց որ մեր երկրի անվտանգության համակարգը եւ պաշտպանական համակարգը կբերվեն պատշաճ մակարդակի, դրանում վստահ եմ։ Իսկ եթե Փաշինյանը թղթեր ստորագրի, ի՞նչ է կանելու, ո՞նց է դուրս գալու այդ թղթերի տակից։ Չպիտի թողանք, որ ստորագրի։ Ամեն ինչ պիտի անենք, որ չստորագրի։ Մնաց 17 օր։ Պետք է դիմանանք, չթողենք։ Փաշինյանը Փարիզում հայ համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպման ասել է, որ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, որը կանգնեցրել է պատերազմը, իրականում հարցեր չի լուծում, որովհետև սողացող գործընթացը շարունակվում է։ Նկատի ունի ի՞նչ։ Հենց դա է, էլի խնդիրը։ Այսինքն, եթե դու ստորագրում ես մի փաստաթուղթ ու դու գիտես, որ դա վերջնական չէ, ինչու էիր ստորագրում այդքան ստորացուցիչ փաստաթուղթ։ Դուք լինեիք չէիք ստորագրի։ Ես ասեմ ինչ կանեի։ Գոնե ես միջանցքի հարցը գլուցեի, որ քարվաճարով լիներ։ Գոնե անվտանգության տարական գիտելիքներ եւ քարտեզի տարական ուսումնասիրության ամենանվազագույն գիտելիքներ ունեցող մարդը ինքը այլ միջանցք կընտրեր։ Եվ այդտեղ այնպես չի, որ իրենք քննարկելու են, թե միջանցքը որտեղով են տալու։ Ամենևին, ուղղակի ինչ դեմ են տվել, նայել ստորագրվել է։ Առանց խոսելու, առանց բանակցելու եւ առանց մեր շահը առաջ տանելու։ Ի վերջո մենք կարող ենք, չէ՞, ժամկետների մեջ ժամկետները այնպիսի խելամիտ ժամկետներ գրել, ոչ թե 5 օրում ամբողջ քարվաճարը դիդատարկեինք, այլ ժամանակ լիներ, թող տարի լիներ, թող 2 տարի լիներ, բայց խոստումը արդեն գրավոր էր, չէ՞։ Եթե ինքը ասում է, որ Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչյանը խոստացել էին տալիս էին, բանավոր էին խոստացել, եթե նույնիսկ խոստացել էին, բայց որևէ ապացույց չկա, որ նրանք խոստացել էին։ Հակառակի ձայնագրությունները կհիշեք Լուկաշենկո եւ Սերժ Սարգսյանի, այսինքն հակառակի ապացույցները կան, բայց ի՞նչ է նշանակում, որ ես ստորագրում եմ փաստաթուղթ, 5 օրում դատարկում եմ իմ բնակավայրը։ Դու 5 օրում բնակավայրը ո՞նց ես դատարկում։ Դրա համար ինչ ունենք մնաց։ Մեր դպրոցների, քարվաճարի դպրոցները ամբողջությամբ հայատար գրքերով, ամբողջությամբ նորացված լաբորատորիաներով, բոլոր նոր սարքավորումներ թողեցինք եկանք։ Չհասցրեցին մարդիկ։ Իրենց իրերը հավաքեին, դպրոցինը հավաքեին, այլ չասեմ տնտեսական կոմունիկացիաները։ Այսքան սա էր պետության ղեկավարի ստորագրած փաստաթուղթը։ Հասկանում եմ, եթե իրավիճակը հասել էր դրան, ծայրահեղ իրավիճակ էր, բայց 44 օր պետք էր մտածել այդ իրավիճակի մասին։ Ոչ թե 44 օր մենակ խոսում էինք հաղթանակի մասին։ 44 օր դուք հավատում էիք, որ Ղարաբաղցիները հաղթելու են, այդ դափնիները վերցնելու են իրենց, ձեզ ոչինչ չի մնալու։ Դրա համար մարդիկ էին գործուղել այնտեղ, որ հաստատ ուղիղ նայեին իրավիճակը եւ ձեզ զեկուցեին, որ մենք, այո, իրականում մեր վիճակը լավ չի։ Ու նույնիսկ եթե ասում էին լավ չի, դուք չեիք հավատում, ասում եք, չէ, դուք խափում եք։ Սա է եղել իրականությունը։ Սասուն Միքայելյանը եւս չկա ԿՊ-ի ցուցակում, ինչ եք կարծում ինչու՞, սրանով ամփոփենք։ Ես նորից նույն պատասխանը պիտի տամ երևի Սասուն Միքայելյանի վերաբերող բոլոր հարցերին, թերևս ճիշտ կլինի, որ ինքը պատասխանի։ Բայց նա քայլը ճիշտ է համարում։ Միանշանակ։ Կարծում եք սա եւս դեմ դուրս գալա իշխող խմբակցությանը։ Ես այլ չեմ պատասխանի։ Ես համարում եմ, որ ճիշտ քայլ արած։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Զրուցակիցս պատիվ ունեմ Դաշինքի անդամ, ազգային ժողովի անկախ պատգամավոր Թագուհի Թոմասյաններ։